Տրանսպորտային միջոցների սեփականության, գրավի և լիզինգի պայմանագրով վարձակալության իրավունքները ենթակա են պետական գրանցման։ Այդ իրավունքները ծագում են գրանցման պահից, իսկ դրանց չգրանցումը հանգեցնում է համապատասխան գործարքների անբավարարության։ Տրանսպորտային միջոցների հետ կատարվող գործարքներից ծագող սեփականության իրավունքը պետք է ներկայացվի ճանապարհային ոստիկանությունում պետական գրանցման կողմերի գործարքը ստորագրելու օրվանից սկսած 15-օրյա ժամկետում, իսկ տրանսպորտային միջոցը ներմուծում ազատ շրջանառության համար մաքսային ռեժիմով Հայաստանի Հանրապետություն ներմուծված լինելու դեպքում հայտարարագրելու օրվանից հետո 15-օրյա ժամկետում, բացառությամբ տրանսպորտային միջոցը խոտանելու հետ կապված հաշվառումից հանելու դեպքերի։ Տրանսպորտային միջոցների պետական գրանցումն ու պետական հաշվառումը իրականացվում են տրանսպորտային միջոցի և օրենսդրությամբ սահմանված փաստաթղթերը ճանապարհային ոստիկանություն ներկայացնելուց հետո 1 աշխատանքային օրվա ընթացքում։ Տրանսպորտային միջոցի հետ կապված գործարքները չեն կարող իրականացվել առանց տրանսպորտային միջոցի սեփականության վկայականի, իսկ գործարքի կողմերից որևէ մեկի պահանջով նաև տրանսպորտային միջոցի օտարման նկատմամբ սահմանափակումների վերաբերյալ տեղեկանքի։ Տրանսպորտային միջոցի հետ կատարվող գործարքներից տրանսպորտային միջոց ձեռք բերելուց հետո մինչև տրանսպորտային միջոցի նկատմամբ սեփականության իրավունքի գրանցումը, այդ տրանսպորտային միջոցով կատարված իրավախախտումների դեպքում օրենսդրությամբ սեփականատիրոջ համար նախատեսված պատասխանատվությունը կրում է գնորդը, եթե վաճառողը ապացուցում է, որ իրենց միջև կայացել է պատշաճ գործարք։ Պետական գրանցման ենթակա տրանսպորտային միջոցների տեսակների ցանկը սահմանված են Հայաստանի Հանրապետության կառավարության 2010 թվականի սեպտեմբերի 9-ի N-1251 նվորոշման առաջին հավելվածով։